Ինչների առատության տեսակետից Եվրոպայի ամենազարգացած երկրներից մեկը Իսպանիան չի կարող համեմատվել Գերմանիայի, Ֆրանսիայի, Իտալիայի կամ Անգլիայի հետ։ Չնայած Իսպանիան ունի բավականաչափ զարգացած ավտոարդյունաբերություն, այնուամենայնիվ սեփական մակնիշների առումով այստեղ առանձնապես սպարտենալու բան չունեն, քանի որ երկրում գործող ավտոարդյունաբերական ձեռնարկությունների մեծ մասը պատկանում են ճապոնական և ամերիկյան ավտոարտադրողների Նիսանի Իսպանիան կարող է պարծենալ միայն մեկ սեփական մակնիշով՝ Սեատով, որը սակայն իրենից ներկայացնում է գերմանական Volkswagen ընկերության բախտացուցիչ մասը և կրկնօրինակում Volkswagen-ի մոդելները քիչ ավելի այլ դիզայնով իրականացված թափքի տակ։ Նորահայտ Տրամոնտանա ընկերությունը հավանաբար ցանկանում է լրացնել իսպանական մակնիշների ցանկը և ավտոաշխարհին ներկայանում նոր նախագծով, որի ներկայացումը առաջին անգամ տեղի էր ունեցել 2005 թվականի մարտին Ժնևյան ավտոսալոնում։ Այս տաղավարում ցուցադրվում են հիմնականում անհայտ մակնիշներ, որոնք իրենց առաջին քայլերն են կատարում ավտոմոբիլային լուրջ բիզնեսում և հնարավորություն չունեն ցուցադրվելու մեծ դահլիճում առհայտ մակնիշներ։ Հիմնական դահլիճում այնպիսի հռչակավոր մակնիշների հարևանությամբ, ինչպիսիք են Պագանին, Քյոնիգզեգը և Բուգատին։ Տրամոնտանա ընկերությունը հիմնադրել է իսպանացի դիզայներ Խոզե Ռուբաոն, որը ժամանակին աշխատել է Volkswagen ընկերությունում և ստեղծել Beetle-ի բազայի վրա Dune կոնցեպտուալ մոդելը, որը ժամանակին ցուցադրվել է 2000 թվականի Դետրոյթի ավտոսալոնում։ Տրամոնտանը նշանակում է լեռնային արագընթաց քամի։ Խոզե Ռուբաոյի խոսքերով ինքը հոգնել է ժամանակակից անդեմ դիզայնից և փորձում է ետ բերել այն ժամանակները, երբ մեքենան վառ անհատականություն էր, արվեստի իսկական գործ։ Երիտասարդ դիզայներին ներկայացած F1 Type մոդելը միանգամայն յուրահատուկ դիզայն ունի, որը չի կարելի շփոթել որևէ մեկ այլ մեքենայի հետ։ Մեքենան հիշեցնում է Ֆորմուլա 1-ի բոլիդները սուր առաջնամասով, որի երկու կողերին աերոդինամիկ թևերն են և լուսարձակները։ Մեքենայի ետնամասում ևս առկա են զարգացած հակաթևեր, որոնք պետք է կայունացնեն մեքենայի ընթացքը գերբարձր արագությունների պայմաններում։ Տրամոնտանան իրենից ներկայացնում է Ֆորմուլա 1-ի բոլիդի և կործանիչ ինքնաթիռի մի հետաքրքիր խառնուրդ։ Մեքենայի կողերին առկա են փայտե վրադիրներ, որը նույնպես տուք է անցյալի մեքենաներին։ Նեղ և երկար կոկպիտում վարորդը և ուղևորը նստում են իրար ետևում, ևս մի օրիգինալ մոտեցում։ Սալոնում առատորեն օգտագործված են բարձրորակ կաշի, փայլեցված ալյումին, փայտ և նույնիսկ ոսկի։ Ալյումինե տարածական հենքի վրա հավաքված է մրցարշավային տեխնոլոգիաներով պատրաստված շասին, իսկ այս ամենը պատված է չափազանց յուրահատուկ թափքով, որի ցանկացած դետալ վառ անհատականության դրսևորում է։
Ուղևորախցիկի հետ նամասում Mercedes-ի 12 մխոցային բիտուրբո շարժիչն է 720-ի շուզորությամբ, որը մեքենան ստեղծողների պնդմամբ 100 կմ/ժ արագությանը հասնում է 4-ից պակաս վայրկյան ժամանակահատվածում, իսկ առավելագույն արագությունը գերազանցում է 325 կմ/ժ-ը։ Անցյալ տարվա մեր հանդիպումից հետո Tramontana-ն կոնցեպտուալ մեքենայից վերածվել էր սերիական արտադրության պատրաստ մեքենայի։ Մեկ տարվա ընդմիջումից հետո Tramontana-ի երիտասարդ ղեկավարը, չնայած արտաքնապես բավականաչափ փոխվել էր, բայց չէր կորցրել իր խանդավառությունը և նույնիսկ ձեռք էր բերել որոշակի վստահություն իր ստեղծած մեքենայի հետագա ճակատագրի վերաբերյալ։ Jose Rubao-ն 2006 թվականի ընթացքում պլանավորել է 3 մեքենայի արտադրություն, որոնցից յուրաքանչյուրը կիրականացվի անհատական պատվերով, իհարկե հավաքված ձեռքի աշխատանքով։ Tramontana-ի գինը կսկսվի 610,000 եվրոից, նայած թե պատվիրատուն ինչ նյութեր կընտրի իր մեքենայի անհատականությունն ապահովելու համար։ 2007 թվականի արտադրական պլանը կազմում է 6-7 մեքենա, իսկ 2008-ին Tramontana-ն դուրս կգա իր արտադրական հզորության գագաթնակետին՝ 12 մեքենա 1 տարում կամ ամսական 1 մեքենա։ This recording is now ended.